Հարկելի հայրենագիցներ, ողջույն բոլորիդ։ Ուշադիր լսեք ինչ կսեմ, խնդրեմ։ Այսօր իմ դաղավարս բավականին խջողված է, բավականին ջող։ Ինչու համար, որովհետև հաճախ ես կսեմ, չէ, եւ դուք համաձայն եք, մեր հարստությունը կետնին վրան է եւ ոչ թե կետնին դագը։ Մինչև 2016 թվականը քիմիական դարերուն վերջին 4 դարերը անուն չունեին։ 2016-ի ավարտին ամենավերջին դարը, խոսքը periodic table-ի մասին է, եթե գուզեք, 118-րդ էլեմենտը ստացավ իր անունը, եւ այդ էլեմենտին անունը ես ձեզի կներկայացնեմ կովասներն ամիջապես հետո, իսկ այդ բոլորին տրտաբաճարը արդեն դուք կտեսնեք այստեղ ուղի եթերի մեջ։ Այո, հարկելի հայրենագիցներ, մինչև 2016-ի ավարտը 4 քիմիական դարեր կային, որ դակավին ոչ գտնված էին կամ փաստված էր իրենց գոյությունը, ոչ էլ անուն ունեին։ 2016-ի դեկտեմբերին պաշտոնապես ամբողջ աղյուսակի ժամանակին Մենդելևի աղյուսակ կսվերադոր, բայց գիտականորեն ճիշտ չէ, աղյուսակի ամենավերջին էլեմենտը գոչվեցավ օրգանեզմ, իբադիվ հայ գիտնականին Յուրի Օրգանեզյանին, որ այդ դարի քոյությունը փաստեց եւ այդպիսով այդ տարը գոչվեցավ օրգանեզմ։ Հիմա ինչն է արգելքը, որ 10 տարի հետ, 20 տարի հետ մեկ այլ հայ գիտնական այնպիսի նոր հնարքով աշխարհին հանդես գա, որ անգամ եւս աշխարհին շշմեցնե, որովհետեւ մեր հարստությունը կետնի երեսին է։ Եվ այս բոլորը գսեմ հարկելի հարազատներ, որովհետև այսօր մեր դաղավարին են աբակայի մեր գիտնականները։ Թույլ տվեք ողջունել բոլոր այն երեխաները հիմակվն է, որոնք պիտի մասնակցին այսօրվա մեր զրույցին, որոնք Ամերիկայի հայ ջարդարակետներու եւ գիտնականներու միության կողմէ կազմակերպված գիտական օլիմպիադի շահողներն են։ Եվ ահավասիկ առաջին հերթին դաղավարներս մեզի հետ կգտնվին Ջեյք Գրիգորյանը եւ Դանիել Շաքարյանը, բայց նաեւ մեզի հետ է նույն գազագերբության Armenian Engineers and Scientists of America-ի նախագահը, մեր բոլորին կամ մեզ մի շատ-շատերուն ծանոթ, բարոն Ջան Շիրաջյանը։ Բարոն Շիրաջյան, բարի երեկո։ Բարի երեկո ցեզի։ Եվ ահավասիկ մենք այստեղ ենք, ես ներածական մրի եւ այդ ներածականին մասին չեմ գիտեր ինչ կմտածեք, բայց պիտի խնդրեմ շատ արագ մեզի ներկայացնեք AESA եւ ինչու կգազմագերբի այս օլիմպիադը։ Շատ սիրով, նախ շնորհակալություն, որ մեզի հրավիրեցի։ Խնդրեմ։ Ուրեմն 1983-ին դոկտոր Պանոսյանը եւ մի քանի Հակոբ Պանոսյան եւ մի քանի գիտնական եւ ակադեմիկոս եւ ինժեներ Բերբանկի մեջ համակումար բուջուրի համակումար գազմեցին եւ որոշեցին գազմագերբություն ստեղծեն, որ ամեն հայ գիտնականներ եւ ինժեներները իրարուկով բերեն թիվ 1, թիվ 2 Հայաստանի հետ գտնվել Սովետ միությունը կար եւ այդպես սկսանք եւ զանազան ծրագիրներ գրցանք հաջողցնել, գարկմա ծրագիրներ անշուշտ ցախողեցան, բայց մեր նպատակը այդպես է, որ ամեն AESA-ի նպատակը, որ միան չէ, որ Ամերիկայի գիտնականները կովկովի բերել, այլ ամբողջ աշխարհի գիտնականները կովկովի բերել եւ Հայաստանին ինվեստել։ Հոյագապ, եւ ահավասիկ այս տարի գարձեմ 20-րդ տարին է, որ կգազմագերբվի այս օլիմպիադը։ Ոչ, 17-րդ տարին է։ 17-րդ տարվան մեջ, ուրեմն, բազմաթիվ մասնակցող երեխաներուն մեջ են մեկ մասը այսպես կբադահի միշտ հաղթողներ կլան եւ այսօր հաղթողներ են երկուքը այս րոպեին մեր դաղավարին են, ինչպեսի Ջեյք Գրիգորյան եւ Դանիել Շաքարյանը։ Ջեյք, որտե դպրոցեն ես։ Ես Շամլյան ազգային վարժարան։ Շամլյան ազգային վարժարան եւ ինչ երկու project-ը։ Այո, իմ բանը մատ ռոբոտ կա։ Նաեւ նրա մեջ մի հատ փոքր մասը կա եւ 3 հատ ձևի մի հատ բան կա, որը մի հատ երանգյուն վերցում է մի ուրիշ բանի վրա դնում։ Այդ 3 բաներից ուզում եմ տեսնել, որ մեկը ամենալավն է, ամենաարագն է անում, ամենաթեթևն է, այդպես բաներ։
Ռոբոտը ամենալավն է անում, թե որ առարգան ամենալավ ձևով է համապատասխանում։ Ռոբոտի վրա մի հատ փոքր մաս կա, այդ մասը 3 հատ ձև կա, որը կարող է սարքվի։ Այո։ Այդ 3 ձևից որ մեկն է ամենալավը։ 3 ձևերից որ մեկն է։ Differential diagnosis։ Այո։ Իսկ ինչու համար այդ project-ը ընտրեցի։ Why did you think it was important? What is the significance of that project? So ես ընտրեցի այդ, նաև մեկ ես ռոբոտների հետ գործելը շատ եմ սիրում, միշտ փոքր երեխայի նաև շատ եմ սիրում, եւ երբ որ մեծանամ ուզում եմ ռոբոտների հետ մի հատ որպես գիտնական դառնամ, so էսի like մի հատ փոքր որպեսի practice-ա, եւ ապագայում երբ որ ավելի մեծանամ, ավելի մեծ ռոբոտների հետ, որ ավելի կարևոր պաշտոններ ունեմ, ուզում եմ ավելի լավ հասկանալ եւ գործել նրանց հետ։ Mr. Shirajan, would you please have that in mind for future references? And Abris, Jake, շատ դպավորված եմ ես։ Վերջի ես ալ գիտութենեն հերու մարդ չեմ իհարկե, դերևս գիտեք։ Համենայն դեպս, իսկ Դանիել որ դպրոցեն ես։ Ես Balboa Elementary-ից եմ։ Balboa Elementary եւ քու project-ը ինչի մասին էր։ Իմ project-ը ես փորձում եմ թթվածությունը գտնեի different solution-ների indicator of խառնեցի indicator-ը Թթվածությունը ասելով you mean acidity? Yeah. So you were dealing with the pH? Yes. Wow, wonderful and impressive. Շարունակե խնդրեմ։ Ես indicator-ը խառնեցի բանի հետ, solution-ի հետ եւ ինչ գույնը որ ստացա այդ pH level-ներ ինքը, այդքան թթվածություն ուներ։ Այդքան թթվածություն ուներ, իսկ alkalinity ուներ։ Alkalinity այո ուներ։ Ուներ։ Շատ լավ։ Ուրեմն իսկ ինչ էր նպատակը։ Ինչու համար էր այդ մեկը։ Ես ուզում էի ես շատ էի սիրում chemistry եւ շատ էի սիրում ասիդների հետ խաղալ։ Միշտ տեսել էի։ Ասիդների հետ խաղալ։ Ուշադիր։ Շատ լավ։ Հետո մի օր ես մտածեցի իմ տան մեջ ինչ տեսակի different acid-ներ կային եւ ուզեցի տեսնեմ որը basic-ներն որն էլ acidity։ Եվ ես գտա lemon juice-ը եւ կարծեմ vinegar-ը ամենաշատ acidity-ն ունեին, կարմիր գույն էին դարձել իրանք եւ I made sense that it would be obvious որ իրանք ամենաշատ acidity-ն ունեն, որտեղ իրանց մեջ citric acid կա։ Իսկ եթե acidity-ն ուժեղ է pH նվազ կլինի թե առավել կլինի։ Ներքև, նվազ կլինի։ Այո, Abris, շատ Abris։ Իսկ գրգին անգամ գսեմ acid-ներու հետ խաղալը think twice։ Դնային acid-ները հասկանալի է, նույնիսկ երբեմն դնային acid-ները կրնան վնասել, բայց զգուշ եղիր acid-ներու հետ խաղալու։ Acid-ներուն հետ կրնաս կործել when you take your precautions, but մի խաղար acid-ներուն հետ։ Եղավ։ Իսկ Mr. Shirajan, what is your comment on these two projects, on these two approaches, on these two future Alixanians, Hampartsumians, Oganesians? What do you see? Yes, Feynman, Professor Feynman, Richard Feynman, I'm going to quote him. He said, if we teach science by using paper, calculators, and chalkboard, these are important tools, but they're going to eventually lead to a very boring science. Մարդիկ այլևս պիտի զզվին եւ ցանցանան եւ պիտի չհետևին։ Ադեսակ պրոյեկտներ որ կան, ուրեմն աշակերտներուն ավելի գխանթավարեն եւ սերալ գստեղծվի։ So it's very important for we do what we call hands-on science. Իսկ եթե թույլ գուտակ ես ալասորը ավելցնեմ, որ երբ որ աշակերտները կմասնակցին այսպիսի միջոցառումներու, իսկապես կքաչալերվին, կտեսնեն, որ իրենց ծրագրով հետաքրքրվող եղավ, երբ որ գշահին կամ չեն շահիր, մասնակցությունը ինքնին հաղթանակ է արդեն, երբ որ գշահին բայց քիչ ավելի կհրջվին, քիչ ավելի կքաչալերվին եւ բնականաբար իրենց ուղղությունը այդ ուրեմն մասնակիտական ճանապարհին դերևս քիչ ավելի կհաստատվի։ Վերադառնալով Jake Robotics-ի մասին, աշխարհը այսօր ճիշտ է այդ ուղղությամբ երթա, բայց
Ես ալ պիտի խնդրեմ, որ տունալ ինչպես որ Դանիելին գսեի ասիդներու հետ խաղալու ժամանակ ուշադիր եղիր, ռոբոտիկսի ժամանակ ալ խնդրեմ նկատի ունեցեք, որ վերջի վերջո ռոբոտիկսը կամ ռոբոտները մարդու դեղը չառնեն։ Չեն կարող, չէ։ Շատ ուրախ եմ այդ մեկը լսելու եւ պետք չէ գարենան։ Ահավասիկ հարկելի բարեկամներ, ինչպես կտեսնեք, նմուշ մնե, որովհետեւ մենք ունենք նման երեխաներու դասնյակներ, հարյուրներ, որոնք մեր դպրոցներուն, շրջանի դպրոցներում մեջ տարածված են, դժբախտաբար հայկական թե ոչ հայկական, եւ ահավասիկ այսօր նույնիսկ մենք ունենք այլ խումբ, որը պիտի միանա մեզի քիչ հետո։ Բայց իդես այս երեխաներուն եւ այդ երեխաներու այդ մղումին իրենց քիդական երազները հետապնդելու մենք կմնանք միայն քաչալեր եւ հարկալիր։ Շնորհակալություն ցեզի, հաջողություն կմաղթեմ, որ օրը դուք այս դաղավարի մեջ կաք եւ որպես արդեն նվաճում արձանագրած քիտնականներ, հայ քիտնականներ ելույթ ունենաք աշխարհին։ Թույլ գտակ մեկ բան ասեմ մեր սիրելի։ Մեր ժամանակը վերջացավ, շատ արագ խնդրեմ։ Հա, ուրեմն AESA-ի գոմեն մենք պիտի ասենք, որ պատրաստ ենք ովևէ աշակերտ, ովևէ օգնություն, ինչ կցանկանա կորձի կամ խորհուրդ։ Եղավ։ Սրի պատրաստ ենք։ Եղավ։ Շնորհակալություն, մենք կովասներին հետ կվերադառնանք հարգելի բարեկամներ։ Եվ այսպես հարկելի բարեկամներ նոր խումբ միացած է մեզի հայ աբակա գիտնականներու մասին է խոսքը եւ նաեւ իրենց այստեղ գնգերանա մեկ այլ անձնավորություն, որոնց ես մեզ շատերը ծանոթ են, սիրելի Սոնա Ջոհարյանն է մեզի հետ AESA-ն Սոնա բարի երեկո։ Շատ հաճելի է գրգին անգամ ցեզ ընդունել այստեղ, այս անգամ երեխաներով, շահող երեխաներով, այլ արիտներով դուք եկած եք որպես AESA այսօր եկած եք երեխաներուն հետ ընկերակցելով։ Ինչ կուզեք ասել այս արիտին, ինչքանով հաջողած, ինչքանով նպատակին ծառայած կտեսնեք վերջին Օլիմպիադը։ Վերջին Օլիմպիադը դեռ կարծեմ ինքը իր նպատակը ծառայում է, երեխաներ կան, որ մեծ այսպես ասած they got impression whatever they needed։ Մեր դատավորները, experience ունեցող դատավորներն, ովքեր իրենց ինչ-որ ուղղություն են ցույց տվել LA County-ում մասնակցելու համար, որ մի քանի շտկումներ պետք է կատարվեին իրենց project-ի հետ կապված, նրանք ստացել են, համոզված եմ իրենք է կարող են պատմել այդ մասին, որ ունեինք օտարազգի դատավորներ, ովքեր որ ավելի շատ experience ունեն LA County-ում, state-ում եւ international fair-ում եւ կարողացել են իրենց ուղղություն ստեղծել։ Հավանաբար քիչ առաջ այդ մասին նաեւ ուզեր անդրադառնալ բարոն Ջան Շիրաջյանը, բայց ժամանակը անբավարար էր։ Մեկ խոսքով կբարձի, որ հայ ջարդարակետներու եւ գիտնականներու ընկերակցությունը գսադարե երեխաներուն իրենց այդ մեծ նպատակին մեջ աշխատանքի մեջ։ Իսկ ինչպես որ գսեի դաղավարին են մեկ երկու այլ երեխաներ, որոնք ինչպես որ գսեի մասնակցությունը ինքնին հաղթանակ է, բայց երկու այլ հաղթողներ այստեղ են ուրեմն Անդրու Բաղերլուն եւ Ռաֆի Մարտիրոսյանը։ Անդրու, Ռաֆի, բարի երեկո։ Բարի եկած եք այստեղ եւ գշնորհավորեմ ցեզի ոչ թե որովհետեւ հաղթող եք, այլ որովհետեւ գիտական մտածում ունիք, որովհետեւ հանդգնություն ունեցած եք գիտական ուսումնասիրություն կատարելու եւ մասնակցելու Olympiadin. Andrew, ինչի մասին է project-ը։ Իմ project-ը ուզում էի for viscosity ջարի օտար liquid-ների մեջ որտեղ իմ դասարանում մենք buoyancy force եւ velocity ենք անում եւ ես ասացի ինձ օտար ինչ կա եւ ես research արեցի եւ տեսա որ viscosity կա եւ ես կարդացի իր մասին եւ գրեցի որ ես ուզում եի ասի անեի։ Ամենակարևոր բաժինը հարկանքս քեզի եւ ռադիտ ամենակարևոր բաժինը այն է որ դու ոչ թե ռադիովդ միան բավարարվեցար, այլ լսեցի, գարտացի այդ մասին. So you furthered your knowledge and your research, which is the most important part. There's always something to learn, right? Այո։ Viscosity-ին հայերենով գսեն լբրձունություն։ Ռաֆի Մարտիրոսյան, որտե պրոցենես եւ ինչեր project-ը։ Շամեն ազգային վարժարանից եմ եւ իմ project-ը արևի ջարակայներով ջուրը զկելն է։ Ջուրը ինչն է։ Զտել։ Զդել։ Հա։
Wow. I think it runs in the family. Both the Mexican and the Mardirosians have these kind of inclinations. Արևի ճարակայթով ջուրը ինչպես կարելի է զդել? Well, արևի ճարակայթների մեջ UVA կա, որը բակտերիաների սելները սպանում է եւ այդպիսով մաքրում է ու IR portion-ը ավելի արագ է տաքացնում ու ավելի արագացնում է process-ը։ Գտեսնեք ինչպես ստեղծագործական ձևով կմտածեն մեր երեխաները։ Արևի ճարակայթներում մեջ UV ray կա, անթերմանիշակագույն ճարակայթներու մասին է խոսքը, որոնք կրնան սպանել բակտերիաներ եւ մենք դերևս այդպիսով քիչ ավելի մաքուր ջուր կստանանք։ Անշուշտ։ Իսկ պրոջեկտի ժամանակ կամ օլիմպիադի ժամանակ ինչպիսի ցուցմունքներ տվին քեզի այդ մասին։ Շատ օրինակներ պիտի տայի, բայց ես կարծում եմ, որ շատ լավ տարվեց։ Իսկ ջաջերը, որոնք ներկա էին այդտեղ, ցեզի խորհուրդներ չտվին։ Շատ խորհուրդներ տվեցին, օրինակի համար մի հատ ասեց, որ ավելի լավ է տարբեր ձևերով իմ parabolic concentrator-ը օրիենտ անեմ։ Օրինակի համար ես մի հատ երկու ծայրերով պիտի ճարակայթները focus անեմ դեպի մեջտեղը։ Բայց ինքը ասեց ավելի լավ է մի հատ կիսագլոր անեմ ու որ ավելի ձևով մեջ ճարակայթները կան։ So հետո ես կարծեցի դա լավ խորհուրդ է եւ հիմա ես դեռ հիշում եմ։ Եվ պիտի հիշես, եւ բնականաբար նույնինքն AESA անդամները վստահաբար ցեզի խորհուրդներ ցուցմունքներ տվին, նախքան ջաջեր իրենց խորհուրդները տան, եւ ամենակարևոր բանը, սիրելի, ինչ ասեմ, երիտասարդներ, բադանիներ, ամենակարևոր բանը այն է, որ ցեզ մե ավելի լավ գիտողին լսել գիտնակ։ Ան որ ցեզի խորհուրդ կուտա, ցեր սիրուին կուտա, եւ ուղագի գողջունեն, որ գլսեք խորհուրդները։ Վերացանով Andrew, ուրեմն viscosity-ին ինչով կարևոր է, ինչու համար կարևոր է viscosity-ին։ Որտեվ ամեն մի բանի մեջ պիտի կարող է viscosity ունենա, որ կարող է thickness եւ other բաներ, որ եթե ասես ծովի մեջ ես նավը պիտի ջուրը make it շատ չէ viscosity ունի եւ արագ այդում բոտը նավը։ I see. Գտեսնեք գրգին անգամ ինչպես գեղեցիկ ցևով վերջ-վերջո միտքը կբացատրեն մեր երեխաները։ Այսինքն viscosity-ին գտնալալ աստե այդ նավու արագության կամ buoyancy, չէ, velocity գսե։ What's the difference between velocity and speed? Velocity-ն այն է որ բոտի որ ջուրի հետ անում եւ speed-ը այն է որ ինչքան կարող է դա։ Ինչքան արագ կարող է դա։ Շատ լավ, եւ what do you think the significance of your project is? The significance of the project for the future reference, for example. Because yes, I'm chemist and you have whatever hamar shot like chemistry, but whenever buoyancy, of viscosity, of velocity. Okay, hoyagap. Rafi, I'll be back to you. Chemist կուզես ծառնալ եւ գրնալ օրմտուն ինչ որ հիվանդության մթեղը հնարես, ջարը հնարես։ Եվ ադոր վիսկոզիտին շատ կարեւոր է, որ այդ թեղը արդյոք ինչպես պիտի կարենա մարդու մարմնին մեջը հասնել, ուր որ պետք է հասնի եւ իր լավ գործը կատարի։ Great job, you're on the right path. Just keep it on and listen. Keep reading and furthering your research. Rafi, քո հետաքային նպատակները ինչ են։ Yes, overrated որ աշխարհում մոտավորապես 1 բիլիոն մարդիկ կան, որ չունեն մաքուր ջուր, որ կարողանան խմել։ So ես մտածեցի, որ ավելի լավ է հիմա մի հատ process կա անունը SODIS, որը շատ օգտագործում են այդ Աֆրիկա երկրներում ու ասիական երկրներում։ Ես կարծեցի, որ իմ parabolic concentrator-ը ավելի լավացնի այդ process-ը եւ շատ գոզայի որ մարդկանց օգնել ինչ-որ ձևով։ Այսինքն եւ ավելի գարակացնի, եւ ավելի աժան գլա, եւ ավելի լավ գլա։ And this is what you get when you combine science with humanitarian approach to serve the humanity. I salute you, and I salute you, and I salute you, AESA, որովհետև վերջի-վերջո մեկը գազագերբություն խումբ մարդիկ ուսուցիչներ այս բարակային ահավասիկ AESA վերջի-վերջո պետք է այս երեխաներուն ցևոմ ընդգրկե
ծևով ուղղություն դա, քաչալեր է։ Իհարկե այստեղ ես կուզեմ նաև շեշտել ծնողներու եւ ծնողներուն հadoop շնորհակալություն հայտնել, որ իրենք ալ իրենց գարքին, իրենց բաժինը գբերեն եւ միշտ բերեն իրենց երեխաներու, վերջիվերջո մեր բոլորին երեխաներու գիտական, հավանական մեծ հաջողություններու վերաբերյալ, որովհետեւ երիտասարդներ, բադանիներ, քեղեցիկ երիտասարդներ երբ որ օրմը ապրիգեին տուն ավելի աժան եւ ավելի արագ եւ ավելի լավ զդված ճուր դաս ապրիգան ամբողջ պիտի հիշե, որ այդ ճուրը դվողը հայ մներ։ Andrew, երբ որ տուն այդ տեղը հնարես եւ այդ հիվանդությունը փուժվի, մարդկությունը ամբողջ պիտի ասե, որ այս տեղը հնարողը հայ դղա մներ, հայ գիտնական մներ։ Եվ ես պիտի սպասեմ այդ օրվան։ Գլա։ Հետևեցեք AESA-ին. AESA, your last comments about what you heard. Շատ ուրախ եմ, ուզում եմ ասեմ, որ ես ցավոք սրտի երբ որ դպրոց էի գնում, սրա մասին չգիտեի, որ մասնակցեի ես ծրագրին, եւ ուղղակի որ լսում եմ, ապշում եմ, թե ինչպեսի նպատակներ, ինչպեսի պրոջեկտներ են իրենք մտածում եւ կատարում, որովհետեւ ես այդ հնարավորություն չեմ ունեցել։ Միայն գիրք է եղել եւ քննություն, բայց իրենք արդեն դա ավելի ուրիշ ձևով են ներկայացնում եւ քաջալերում են մնացած աշակերտներին, որ մասնակցեն եւ մենք կօգնենք իրենց։ Շատ բարի, լսեցիք AESA-ի միշտ պատրաստ է օգնելու, իսկ կովասներին հետ մենք կվերադառնանք մեկ այլ խմբակով։ Շարունակենք հարկերի հարազատներ փոքրիկ գիտնականներն են մեր դաղավարին այսօր եւ արդեն քիչ առաջ տեսակ Սոնա Ջոհարյանն էր մեզի հետ AESA-ն, բայց ասել գուզեմ, որ ով սա որ միան դղակը գսպաղին գիտությամբ։ Ահա Վասիկ Նայիրի Քալինջյանն է այստեղ, ինչպես նաեւ իր գողքին Ադամ Մուրադյանը, երկու այլ երեխաներ, որոնք մասնակցեցան այս տարի նույնպես AESA-ի ուրեմն գիտական օլիմպիադին եւ այսօր այստեղ են Նայիրի Ինչ երկու պրոջեկտը, ինչով հետաքրքրված ես գիտությամբ։ Ուրեմն ես համացանցի միջոց ուսումնասիրեցի գիտության դարբեր նյութերու մասին եւ որոշեցի gravimetric analysis-ով փաստել, եթե գրնամ հողեն կամ soil-ն contamination-ները կամ աղտոտությունը հանել եւ ինչպես սրի իմ ուսումնասիրական աշխատանքը համացանցով ինչպես որսի դարբեր նյութեր աբսպրեցի եւ երբ որ դուն եկա Բիլով վճարեց բաբան Այո այո եւ իմ մորս օգնությամբ լեր խառնեցի soil-ին մեջը եւ հանեցի chemical reaction-ի միջոց եւ փաստեցի վերջավորության, որ gravimetric analysis-ը գնա soil contamination-ը decontaminate-ն։ Fully։ Այո։ 100%, այո։ 100%։ Այո։ Եվ ահա Վասիկ նայեցեք, ուզեք կամ չուզեք կմտածեք նոր միջոցի մասին, որով կարելի է մարդկությունը շատ ավելի արագ, շատ ավելի հեշտ դերևս միջոցներով ավելի զդված, ավելի մակրագործված հող ունենա եւ այդ հողի մեջ իհարկե ինչ որ պիտի Շարունակելով, ես այդտեղ սեղանի վրա եմ, I see something in front of you. By the way, Yes. Which school are you from and what is your project about? I'm from Shalmian Varsharan and my project is about can solar energy power a web server that is off-grid? Oh, off-grid. Yeah, off-grid. How could it be off-grid? Well, I use solar energy to power my project. To those cells? Yes, to that this panel? This solar panel collects energy from the sun, and the Okay. sun has electrons that produces electricity, and the electricity flows into this small, inexpensive device that Which is what? a Raspberry Pi 3B. It's a small, inexpensive device that I put preloaded content in and software called Internet in a Box. And the Internet in a Box is very useful in 3 ways. One of the ways is if people were in like a natural disaster, they have access to communication
or there's an alternative choice if they want commercial cell or broadband service, as well as for example, in developing countries, one of them being Armenia, this is a way they can get electricity. They can use this to get Wi-Fi without using electricity. Մեկը աշխարհին կփորձե ավելի հեշտ միջոցներով զտված մակրակորձված հող արգելել, մյուսը աշխարհին կփորձե հաղորդակցության եւ ուրեմն երանտուժի միջոցներ, քրետեցերի միջոցներ ներկայացնել եւ ասոնք մեր երեխաներն են։ Միայն իրենց ճիշտ ուղղությամբ եւ քաչալերանքով որ թերևս քանի մդարի հետ այս ինչի մասին որ իրենք կխոսին այստեղ գրնան իրականացնել եւ ահավասիկ անգամ եւս այստեղ ես պիտի վերադառնամ AESA-ին երբ AESA-ը գտեսնե այնպիսի ծրագիր որը աբակա կխոստանա ամենաբարձ ձևով ասենք ինչ կրնա անել իրենց նման մենք էլ ենք փորձում ինչ-որ մի բանով օգնել Հայաստանին ինչ-որ մի ծրագրերով բայց իմ նպատակն է ներկա պահին, որ ապագա աշակերտներին դպրոցներից սկսած մինչև իրենք գալ AESA-ի Science Olympiad-ին մասնակցելու օգնենք, որպեսզի իրենք ավելի շատ ինֆորմացիաներ քաղեն եւ մեր նպատակը ամենաշատ, որ կարողանենք իրենց ուղղություն տալ, որպեսզի իրենք շահեն նաեւ LA County-ում, քանի որ այնտեղ ավելի շատ են իրենց մասնակցությունը ավելի շատ են state-ում, եթե իրենք հաղթեն եւ կարողանան գնալ state-ում կամ international-ում, իրենց հաղթանակը լինի։ Եվ նաեւ մենք ուզում ենք դիմել Հայաստանին ինչ-որ մի ձևով նաեւ իրենց հետ կապը հաստատել, որ իրենք են կարողանան մասնակցել նաեւ international-ում եւ մեր AESA Science Olympiad-ում։ Հորագապ եւ Adam throughout the science fair at the school and then the Science Olympiad with the AESA, I guess you were given some comments, right? Comments about your project, right? Yes. And how did you like those comments? Like, or what kind of comments did you hear? They were like positive hear? comments, like I'm sure your project is gonna win, like as an example, or like you can probably get first place if you like have a very good interview. And like you're determined to like tell all. And was that the kind of the ultimate purpose, to win, to be the first place, to be acknowledged, or after all to make it something available to almost everyone? You had that wonderful dream to grant this to Armenia. Yes. And make it into kind of commercial use. Yes. Will you have that focus all the time? Yes. Your commitment to Armenia? Yes. I salute you. Thank you. It is my pleasure to have you here, Nairi. Ինչ կմտածես այդ հողի զտման եւ մակրակորձման ծրագրի մասին նույնպես արդյոք Հայաստանի մեջ նման օրինակ ծրագիրներ պետք են հողը զտել, մաքրել, որ հողը ավելի բարդ դառնա, որ հողը ավելի լավ հունցք տա։ Այո, անշուշտ։ Իսկ ինչպիսի միջոցներով կփորձես կամ կմտածես դերևս Հայաստան հասցնել այն, ինչ որ օրը պիտի տուն իրականացնես ավելի գադարելակորձված ձևով։ Ուրեմն արդեն ես շատ սպառված եմ հայկական միություններում մեջ եւ կգարձեմ, որ եթե անոնց միջոցով խոսիմ մարդոց հետ կամ ջանչնամ մարդոց, որ ասոր մասին գիտեն, թերևս կրնամ ուրիշ մարդոց ջանչնել այս ցավը։ Եվ գադարելակորձել են հետո թերևս ուղագի հասցնել նաև Հայաստան։ Պետք է ամբողջ մարդկությունը, բայց առաջին հերթին ինչու՞ չէ, հարազատները թող քաղցր բդողները քաղեն։ Չմոռնաս նաև որ AESA-ին ալ կուգողի, թե գրնաս AESA-ին ալ ցիմել եւ AESA-ը գոքնե որ այս բոլորը նաև մի կերպ Հայաստանի հետ գապվին եւ Հայաստանի մեջ թերևս դեր հաջորդ փորձարկումները Հայաստանի մեջ կդարեք։ Ինչ կմտածեք այդ մասին։ Մտածում եմ, որ Environmental Committee-ն շատ ուրախ կլինի նման ծրագրերի հետ կապված, որովհետև մենք ունենք կանաչ Հայաստան այդպիսի մի խումբ, ովքեր որ ներկա պահին ծրագրեր են որոշում, թե ինչպես կարող են օգնել Հայաստանին հանքի հետ կապված մեծամասնությամբ mining-ը, որ կատարվում է, հենց նման ծրագրերը համոզված եմ, որ leader հենց contamination որպես Մեծ նպաստ կբերեն։ Եվ Andrew, it was very interesting to hear
that part of your explanation, your presentation, I would say maybe, that just in case in case of a natural disaster, people would still have a way to communicate with each other with this means when all other means of communications might be interrupted. Yes. How would that work? Well, it's simple. You might need a phone and you would connect it as Wi-Fi, and there's a specific website that has all your resources. Like it has pre-downloaded content from the software, and you can add there's add-ons or programs that you can download into it that you can get to your phone, you mean? Yeah. To the website, and the website's off-grid. And there's like video, like educational videos, 37 languages of Wikipedia, a satellite to ground map, and open source code in the project. And you can also add communication and like other things if you'd like. And I'll be waiting for that. Okay. Anxiously. That was my plan, to add more. Oh, your plan is to make me wait anxiously? No, my plan is to like add more items. I understand what you're saying. I'm just trying to freshen you up. Thank you. Thank you. Եվ սոնայց ոպան գուզերավեցն էլ խնդրեմ։ Los Angeles-ը շատ մենք անհամբեր սպասում ենք թե երբ պետք է earthquake լինի, so հետաքրքիր կլինի։ Շատ լավ, եւ ես ալ կսպասեմ, խնդրեմ ինձ դերյակ բահեցեք եւ գտեսնեք, երբեմն մենք կգարձենք, որ մեր երեխաները իրենց սելֆոններուն կամ կոմպյուտերներուն վրա գխաղան, գհնարենալ, գովասներին յետ կվերացարնանք։ Դժբախտաբար վերջին հատվածն է հարգելի բարեկամներ եւ ահավասիկ անգամ եւս մեզի կմիանա մեկ այլ փոքր խումբ եւ կտեսնեք որ որքան մեր փափուկ սերը նույնպես հետաքրքրված է գիտությամբ այստեղ է նաեւ նույն ինքն բարոն Ջան Շիրաջյանը քիչ առաջ մեզի հետ էր վերստին կմիանա մեզի բարոն Շիրաջյան մենք դպրոց գացած ժամանակ իրենց դարիքին եղած ժամանակ գիտության դասերում մեջ եթե սխալն էինք երբեմն նույնիսկ մեր մատներուն ալ գզարնեին Արկիլված էր սխալնելը։ Իսկ այսօր ամբողջովին փոխված է եւ ես չեմ դժգոհիր մեր դպրոցական դարիներին, ես չեմ դժգոհիր մեր դպրոցներուն մասին։ Վերջի ահավասիկ այսօր մենք ենք ինչ որ ենք շնորհիվ մեր դպրոցներուն։ Բայց ժամանակները փոխված են, միջոցները փոխված են, մեթոդները փոխված են եւ այսօր ահավասիկ կտեսնենք փոքր դարիք են Երբ կգարձենք, որ իրենք ուրիշ բաներով հետաքրքրված են կամ սպաղած են, հավանաբար մեր նույնիսկ չիմացած բահուն, իրենք ինչ-որ հնարքի մասին արդեն կձրակրեն։ AESA այս բոլորը գհովանավոր է, ինչու, ինչպես, և ինչպես կպորցե ավելի դարաձել կամ ավելի ձավալուն դարձնել ձրակիրը։ Քիչ առաջ մենք այստեղ խոսեինք Հայաստանի հետ համագործակցելու մասին։ Այո, մենք դժբախտաբար մինչև հիմա չգրցանք ադիգան ընել եւ ամփոփչացնել, բայց անպայման կալ դարի գուզենք, որ նույն ադեն live streaming-ի միջոցով Կալիֆոռնիայի Science Olympiad-ան եւ Հայաստանի մեջ նույն ադեն մրցումը լա։ Անշուշտ ժամի դարբերություն կա, բայց ադալ գրնակ հաղթահարել եւ ուրիշ ծրագիր մնալ գա, որտեղ մենք chapter-ներ Նյու Յորքի գոմերը, Բոստոնի գոմերը ունենք, ադոնքալ մեզի հետ պիտի միանան։ Ասի ժամերով հարց ավելի գտեժ։ Հա, բայց connect to ինգերությունը, ադիգա մեզի պիտի օգնի, որովհետև connect-ի անդամները մեր հոգապարծու են։ Արամ Դերմարտիրոսյանը Շատ լավ, եւ գիտեք դաղավարին են երկու քեղեցկուհիներ, երկու հայ մանկամարտուհիներ, Անի Հակոբյանը եւ ուրեմն Մերի Ուիկանը։ Անի ո՞ր դպրոց են ես։ Հոբենտմեն Մարի Մանուկյան Դեմիրճան վարժարան։ Հոյագապ, եւ ինչ էր պրոջեկտը այս տարի։ Ես տնական ռադիո սարքեցի եւ իր ձայնի որակը համեմատեցի Տնական ռադիո Տնական։ Եվ իր ձայնի որակը համեմատեցի մեքենայի ռադիոյի հետ։ Ինչու համար։ Ես միշտ
հետաքրքրված եմ եղել ոնց են ռադիոներին իրենց ձայնային ալիքները ստանում եւ կուզենայի մարդկանց օգնել, որ իրենք հետանային պայմաններում իրենց ռադիոները սարքեն։ Electromagnetic waves. Այո։ After all. We'll be back to that. Mary, what about which school do you attend and what was your project? I go to Rebay Academy. Rebay Academy? Yes. And my project... Do you know Mr. John Shirajian there? Yes, I do. I do know him. Oh, okay. I know him too. When you say him, say hi to him, please. Okay, I will. On my behalf. All right. Okay, so my project is the illustration of chemical equilibria. And the purpose of my project is verifying Le Chatelier's principle. And what did you come up with? So I did 5 experiments based on temperature, concentration, pressure, and volume. And I came up with that whatever you add or reduce to a reaction, the system will balance itself out by consuming or producing itself. Very good. I don't want the details now at this point. I want, after all, what are you trying to say, or what is maybe nature is trying to tell us with that outcome when you said the system will balance itself? Well, in a reaction, if you add something, like let's say I add H2O to a reaction and it's on one side. What's H2O? It's water. Sure, okay. Yes. If I add H2O to the reaction and let's say H2O is on this side, if I add H2O, the reaction will shift to the left side because it will consume it because I'm adding more H2O. That's what nature's doing. To release stress. Yes. To release stress, and maybe we can format it the way it says to disseminate energy, spread energy. It sometimes to gives energy off, sometimes Spread takes energy energy. off. It's used a lot in chemical manufacturing and Marmin Mitchell. Oh, I see. Apparently you have close ties also with Mr. John Shirajian. All right. Վերատանոր անի ռադիոյի մասին էր խոսքը, չէ։ Ռադիոն ինչպես կկործե ուրեմն, ինչպես կաշխատի ռադիոն։ Ռադիոն իրենք ձայնային ալիքներ է ստանում եւ կարողանում է այդ ձայնային ալիքները ստեղծեն որպես մենք որ կարանք լսենք եւ հասկանանք։ Իսկ ինչ ուզեցիր գտնել, երբ որ դնային ռադիոմը սարքեցիր եւ մեքենայի ռադիոյին հետ փախտadեցիր, ինչ դարբերություն, որ մասին դարբերություն ուզեցիր գտնել։ Ես կուզեի տեսնել իրենց որակը ինչ տարբեր էր եւ հասկացա, որ մեքենայի ձայնը ճիշտ ավելի բարձր էր, բայց կտրտվում է, որովհետեւ շարժվում էր մեքենան, բայց տան ռադիոն Որտուն սարքեցիր։ Այո, ցածր էր ձայնը, բայց չէր կտրտվում։ Վստահաբար ձայնը բարձրացնելու միջոցը կար, չէ։ Այո, բայց մենք ամենաբարձրացրեցինք, բայց մի քիչ ավելի ցածր էր ձայնը։ Հա, բայց ոչինչ դերևս կոմպոնենտներում մեջ ինչ որ բան եթե փոխեիր, ավելի բարձր ձայն կստանայիր, չէ։ Իսկ ինչ կհրապերի ձայնին։ Ձայնը ունի 3 quality: volume, pitch, and nature. In the sense of, you know that when you hear my voice, it might be the same note, but you know it's my voice, it's not your voice or your dad's voice. That's the nature. Volume is how high the sound is, like loud is, and the pitch is how loud the sound is. Այս բոլորը ռադիոյի մեջ նաև կկործեն։ Իսկ կոմպոնենտներում մասին երբ որ մտածես, հավանաբար միջոց մի դիլա որ դու ցայնը բարձրացնես։ Հիմա ես պիտի ասեմ որ հաջորդ project-ը տո շարունակությունը լայս project-ին, see how you can improve everything, and maybe you grant the world a better way of receiving the radio waves. Որովհետև քիչ առաջ այստեղ խոսեինք, in case of a natural disaster, people still need to communicate with each other. Չէ, կարելի է ռադիոյով անել այդ մեկը, չէ։ Այդ մասին կմտածես անի։ Այո, կարան եթե պատերազմ լինի եւ իրանք ռադիո չունենան, կարան տնային պայմաններում սարքեն եւ լուրերին հետևեն, հասկանան ինչ է լինում։ Եվ նույնիսկ մարդիկ ռադիոյի միջոցով իրար հետ հաղորդակցություն բահեն։ Այո։ Դնային ռադիո, մեքենային ռադիոն եթե չաշխատի, դնային ռադիոն եթե էլեկտրական հոսանք չկա, կարելի է մի հատ ուրիշ կերպով ռադիո ստեղծել եւ լուրերեն իմանալ թե ինչ պետք է անել, ուր պետք է երթալ։ And being back to your project, Mary, what is the
kind of the noble or the ultimate purpose of the project? Well, how could it serve the humanity? Well, if you had something like that in your mind. Yes. Well, it could help industries in manufacturing chemicals. It can make medicine and biology easier. You can use Le Chatelier's principle in really anything. And the whole purpose maybe is to improve the manufacturing process and the quality. Yes. Right? Բարոն Շիրաջյան, մեր վերջին 1 րոպեն է, կամ նվազ կան 1 րոպե, ինչով գուզեք վերջացնել այս ամբողջ, ոչ թե այսօրվան այս զրույցը, այլ ամբողջ այս երևույթը, որը կոչվի Science Project, Science Fair, Science Olympiad։ Նախ գուզեմ շնորհակալություն հայտնել Հորիզոնին եւ Ցեզի դոկտոր։ Խնդրեմ։ Երկրորդ շնորհակալություն պետք է հայտնենք դպրոցներուն, ծնողներուն, որ ադոնք մասնակցեցան եւ գուզենք դեսնալ մենք կալդարի ավելի բարձր թիվեր եւ գուզենք խնդրել ժողովրդին, որ կալդարի ադոնք որ Science Olympiad-ին կմասնակցին, նայեցեք, փորձեցեք, որ ծեր զավակները ճիշտ ադենա արցանակրվին կավարի Science Fair-ին, որ գոչվի LA County Science Fair։ Շատ կարևոր է ադիգալենի, որտեղ մեր նպատակներն մեկը որ Օլիմպիադա գնենք, որ մարզվին, պատրաստվին LA County երթալու։ Շատ լավ, խնդրեմ բոլորդ նկատի ունեցեք նաև այս իրողությունը դարիներ առաջ իմ ծրագիրներս մեկուն ընթացքին մեկը ինձ ուղի եթերով տելեֆոն բացավ հեռացայինեց եւ ըստ որ իմ թորնիկս հնարքում ունի, բայց չեմ գիտեր ինչպես պիտի պաշտպանենք, որպեսզի ուրիշ մեկը կապի չնի եւ չսկսի manufacture-անելու։ Գահավատամ եւ գահավատանք, որ մեր երեխաները կգնան նորմալ հնարողներ դառնալ։ Շնորհավորություն բոլորին, բարին ընդ ձեզ։